Մատենադարանի մեծ դահլիճ տանող ճանապարհին հայտնված այս նշաններն արդեն հուշում են։ Թվապատում 2016-ը սկսված է։ Նախորդ թվապատումը 1 տարի առաջ էր։ Այս տարի նույնպես կոնֆերանսի հյուրերն են միջազգային ու տեղացի մասնագետներ, որոնք զեկույցների և գործնական դասերի միջոցով ներկայացնում են մեդիայի նոր ձևաչափերն ու գործիքները, ինչպես նաև միջազգային ու տեղական դաշտի ձեռքբերումները։ Մեդիա վերլուծաբան Վասիլի Գատովը Միացյալ Նահանգներից է, ներկայացնում է ապագայի մեդիան։ Ըստ նրա, ոչ մի լրատվամիջոց հարատև չէ, քանի որ մարդկային պատմության մեջ այն ամեն անգամ տարբեր ձևով է հանդես եկել։ Այսօր մենք դիտում ենք հեռուստացույց, լսում ռադիո կամ օգտագործում համակարգիչ հեռախոս, ապագայում ևս նման մի նոր բան կունենանք։ Այն ճկուն է լինելու և ավելի պատասխանատու, չնայած հիմա այս փաստի հետ կապված համընդհանուր խնդիրներ ունենք, սակայն ամեն ինչ ցույց է տալիս, որ այն ու ամեն այնիվ պատասխանատվության պահանջն աշխարում մեծ է։ Թվապատում 2016-ի հիմնական թեմաներն են հետաքննական լրագրությունը, հակամարտությունների լուսաբանումը և մեդիայի նոր գործիքներն ու միտումները։ Մեդիա նախաձեռնությունների կենտրոնի գործադիր տնօրեն Նունե Սարգսյանի խոսքով, նոր մեդիա թեմայի կարևորությունը բավականին մեծ է, քանի որ առանց դրա թվային պատմությունների մասին խոսել չի ստացվի։ Մտածում ենք, որ ամեն տարի պետք է արդյունականացնել այս կոնֆերանսը, և երևի թե այս տարի և ապրիլյան դեպքերի հետ կապված Հայաստանի դեպքում և ընդհանրապես ասենք Սիրիայի դեպքերի հետ կապված, ամբողջ աշխարհի հետ փախստականների, կոնֆլիկտների հետ կապված երևի ակամարտությունները շատ կարևոր թեմա են, և տեսնել, թե ինչպես են լրագրողները վերապրում այդ ամենը, և շատ կարևոր է, ինչպես են նոր տեխնոլոգիաները օգտագործում այդ թեմայի լուսաբանման ժամանակ։ Մենք այս կոնֆերանսին մեր մասնակցությունն ենք ունենում, քանի որ հավատում ենք, որ միջազգային փորձը և այստեղ եկած բանախոսները կարող են Հայաստանի լրագրության մակարդակն ավելի բարելավել։ Այն գիտելիքները, որ տեղի լրագրողները ձեռք կբերեն, վստահաբար կազդեն մեդիա դաշտի վրա։ Թվապատում 2016-ի հիմնական հովանավոր Բիլայնի և մեդիա նախաձեռնությունների կենտրոնի ավանդական գործընկերների շնորհիվ կոնֆերանսը մասնակիցներին ներկայանում է հագեցած օրակարգով։ Հիմնական բանախոսություններից բացի միջազգային մասնագետներն անցկացնում են նաև գործնական դասեր։ Երկօրյա կոնֆերանսին հաջորդելու է թվապատում 2016 պատմություններ փոփոխությունների մասին լրագրողական մրցույթի մրցանակաբաշխության արարողությունը։ Մեդիա նախաձեռնությունների կենտրոնի տնօրենն ասում է, այս տարի մրցույթը բավականին հաջող է անցել, դիմողների թիվն ավելի մեծ է, 130-ից ավելի հայտ է ներկայացվել, 76 լրագրող 35 լրատվամիջոցից։ Մրցույթի հաղթողները հայտնի կդառնան հենց կոնֆերանսի ավարտին։ Ամալի Խաչատրյան, Վարազդատ Եղիազարյան, Երկիրն այսօր։